Շանթ ախպեր, լսեցի ուշադիր պրես կոնֆերանսը մինչև վերջ, հետո երկրորդ անգամ լսեցի, հետո անգամ կտորներ առանձնացրեցի, որ ուզում եմ կտրեմ, հանեմ, պահեմ, մտածում եմ դեռ, ու հարգանքի Թուրքստան մատուցեմ քեզ, որտեվ քաղաքական գործիչը, եթե խոսում է եւ այդպես հանգամանորեն, պետք է այդպես էլ պատասխան տրվի, եւ ես չեմ զլանում։ Ես եմ սկսում քո հետ խոսել նախաբանով, հետո տեսական, հետո պրակտիկ մաս կունենա խոսքս։ Ու նախաբանում պիտի դիրքերը ճշգրտվեն ու ասեմ այսպես, որ քանի դեռ դու լուր ես իմ աքսորի, բանտերի, թալանի, զավակի զգողության, առևանգ բան եւ այլնի մասին, սուտակ ու ասած ամեն ինչը անգամ են ինչ-որ ճիշտ ես ասում, ինչ ճիշտ բաներ ասում ես։ Սուտակ ու արժեքների հեղափոխությունը, որովհետև եղբայրության, հավասարության, արդարության բոլոր սկզբունքները խախտված են իմ դեպքում, եւ դու այդ խախտողներից մեկն ես ինստիտուցիոնալ կազմակերպված ու դավադիր կերպով, չես ասում քեզ։ Իմ հեղափոխությունը սկսել է տարիներ առաջ քո հայտարարությունից, տարիներ առաջ, Արմեն Մելիքյանին է նույնպես, նրա համար մեզ բանտարկել են, աքսորել են, մեր տները գողացել են, մեզ հետապնդում են մինչ օրս, չեն թողնում Երևանք, այն մեդիան, որը քո համար բաց էր, մինչև քեզ Հայաստանը ճանաչեց, հենց այդ տարիներին մեր համար լրիվ փակ էր, այդ մեդիան էլ միշիկինն էր։ Շանթ եղբայր, ես հասկանում եմ, որ դու քո այս հեղափոխական մտամ աղբերության հետ պայմանավորվածություն ունեիք վերցնելու պարլամենտը, դու 4-րդ պրոյեկտն ես, Շանթ, 3-րդն էլ կա, 2-րդը այն Սասնա խփոներն են, որ սերնդափոխություն պիտի լինի եւ պիտի լինի կոնտրոլի տակ պարլամենտ, եվ քո հաշվակներ դինամիկ մնաց նրանց հետ վերցնել պարլամենտը, բայց հիմա քեզ անգամ եթե թողնում են, դնում են սիտուացիայի մեջ, որ դու կամ պարլամենտ չես գալիս, երկրորդ տարբերակ չկա, երրորդն էլ ենա, որ ընդեղ պարզապես թողեմ մտնես ինչ-որ չնչին տոկոսով կամ ինչ-որ խմբի մեջ ու պատվերով երգես, ուրիշ տարբերակ չկա, եւ դու ինքդ էլ դա գիտես, եթե բաց թողնեն հիմա բանով, այս գաղափարական մասն է էլի, եթե բաց թողեն հիմա քեզ արդարացումով, որ դու ժամանակ ունենաս քաղաքական քարոզարշավ անել մինչև ընտրությունները, որ գաս պարլամենտ, եթե մնաս այս քու գաղափարախոսության գաղափարի հենքում, այսինքն հակառուսական, հակաթուրքական, հակապայմանագիր եւ այլն, դու ոնե չես հայտնվի, եթե հայտնվես պատվերով երկելու համար, այսինքն ես էլ չի քեզ բերի, եւ դու հիմա նաեւ զգում ես, որ ես սրան քեզ քցում են, եւ ինձ էլ ա թվում, որ վերջարաջ կքցեն, որտեվ այդ քու գիծը չպտի գա պարլամենտ, ու եթե գա էլ պտի մարգինալիզացվի, կարող ա անեն, ես չգիտեմ այդ ոնց կանեն, ինչ կանեն, այդ կանեն, բայց պրակտիկ առումով իրականում քեզ անգամ արդարացումով բաց թողելը պրոբլեմ չի, որովհետև ինչա որ կորոշեն կանեն էլի, բայց այդ մի 10-ը դատավոր, մի 10-ը դատավորի 20-ը տեղակալ, մի 30-ը դատախազ, մի 50-ը դատախազի տեղակալ, մի 100-ը քնիչ հատուկ գործերի, ԿԳԲ-ի, դո մի քանի հատ ես իմ ինչ-որ շմի 300 հոգի այդ էփած կաշան սարքելու համար ու նաև ընկերների հավայի նստեցնելու համար, այդ ցախտի պատասխան տան, այսինքն քեզ որ արդարացնեն, նրանք ասելու են, «Էս մեր գլխին էս ինչ եք սարքում», իսկ «Էս քու ախբերությունը հեղափոխական, որոնց է դու դավադրաբար որոշեցիր լռության մատնել ինձ», նրանց հետ չեն գնա տենց արճակատման, եղբայր, դու դա շատ լավ գիտես, գիծդ ճիշտ ես անում, որ պահում ես, բայց դա ոչ մի տեղ չի բերելու այս չեկիստների հավաքած թայֆի հետ, որտեղ դու սատանի մայլում քանդր բազություն ես հերթական անգամ ուզում անել, և ենթադրում եմ, մտածում ես, որ սենց կմտնենք ներսից, կփոխենք իդեան, կբերենք և այլն, դրա համար ուշն
Նա այդ նպատակով կարանք զոհենք Վահեին ու պայմանավորված լռության, մատնենք, իսկ Վահեն էլ մի տասնյակ եւ ավել ունի, առանց որոնց ներկայության Հայաստանի քաղաքականությունում այդ մեքենան չի աշխատի։ Չի ստացվելու, եղբայր, չի ստացվելու։ Դու ինքդ, երբ որ դուրս եկար այսպես կոչված հեղափոխության, մի 3 հոգի հետևից չեկավ, բացի քո այն մի խումբ տղեկից, որոնք միշտ հետդ էին, ոչ ոք չեկավ, որպեսզի այդ հեղափոխության դուրս գան, այսինքն ոնց որ հիմա արին ես կինոյում, այն կինոյի տղա KGB-ի շեֆը, այն մյուս կինոյի տղեն, այն մյուս կինոյի տղեն, սաղ KGB-ը պետք է անեն, ոնց որ արին։ Հիմա դու կարաս այդ խաղը խաղաս, բայց վստահեցնում եմ քեզ, դու երբեք չես ունենալու մարգինալ մի խմբից ավել պատճաշկա, որտեղ այն ինչ ես ասում արդեն սաղ աշխարհը գիտի, վաղուց գիտի, եւ այդ որ հետը չկան հեղափոխության, այդ նաեւ հենց դրանից էր, նրանից էր, որ դու վտարանդի գերողներից չէիր խոսում, եւ մարդիկ ձեն չեն հանում, բայց ասում են, այս մարդը 2008-ին շնորհակալություն հայտնեց վտարանդի գերողներին, որ իրան բանտից հանեցին ու Վահե Ավետյանին հատուկ անուն ազգանունով նշեց, դրանից հետո այսքան հայտարարություն լսում ու լռում է ու ասում է՝ եղբայրություն, ազատություն, հավասարություն ու եսի մինչեր ու արժեքներ ու այդ սաղ սուտ ապեր սուտ, բայց դու հնարավորություն ունես ճիշտ խոսալու եւ վերջին հաշվով քո գաղափարական ընդեղ որտեղ դու աջ ցախ անընդհատ ընկնելով ամեն դեպքում միշտ գալիս ես, եւ դրա համար եմ ես հույսը սպառում ու հարգանքս քո նկատմամբ, հուսալով որ դու կգաս քո այդ ճիշտ առանցքին ու կասես, որ հա, տարիներ շարունակ ինձնից էլ առաջ չենք թողում ես մարդը Հայաստանում քաղաքականությանը մասնակցի, եւ ինչպես դու ես ասում, որ բարի իր տեղ ունի, ես իմ տեղ ունեմ, շան ջան, նույն կերպ ես իմ տեղ ունեմ, նույն կերպ, եղբայր, ոնց որ դու ու ոնց որ պարույրը, բայց եթե խոսում ենք անկախության մասին իրականում եւ ազատությունների, այդ չի կարող լինի առանձին, ասենք Շանթը մի հատ իր կոմանդով այդ գաղափարով պարույրը իրա, ու հետո Շանթը լինի կոալիցիայում նրանց հետ, չէ, անկախական թևը, եթե լինի, պիտի լինի մի հատ, եւ այդ մի հատը ունի առաջնորդ, եւ շանթականները այսօրվանից պիտի մոռանան, որ իրենք շանթական են, այլ բոլորը այմականներ են, այդ ըտենց ալնելու շանթ։ Հակառակ դեպքում մնացած ամեն ինչը, ոնց որ ժամանակին հանրապետականի ստեղծումը, հենց քուցարակրոնի ստեղծումը, քրիստոնյա դեմոկրատների ստեղծումը ու տարբեր տեսակի անկախականների մտամ ստեղծումը, ընդհանրապես այ իմիջը լատում էր հետապնդում։ Հիմա պետք է հետ հավաք, եթե ուզում ես իսկապես գաղափարը գա այնտեղ, եւ այնտեղ կա իհարկե առաջնորդ, եւ իհարկե այնտեղ դու ունես քո տեղը, իհարկե ես ունեմ իմ տեղը, եւ այնտեղ կլինի քաղաքական դեբատն ու ազնիվ մրցությունը, եւ ոչ մի դեպքում կռապաշտությունն ու ստից հնարովի կերպարներ կերտելը, ինչին դու մասնակից ես ցավոք սրտի, եւ դավադրությամբ այդ գյադեկի հետ ու դու դա կարող ես խոստովանել ու ասել, որ հանուն ինչ-որ վեհ գաղափարների սխալվել ես, ընենց ոնց որ ժամանակին է իր սխալվում, երբ որ հլա ամփորձեիր ու KGB-ի չեկիստը քեզ կարացավ կոտրի ու ասի, որ այդ թուրքերի վրա չկարացար էլի, ու հիմա դու այդ նույն սխալը անում ես, որտև քեզ երևի համոզել են, դու էլ թույլ ես տվել, որ համոզեն, որ ինձ կարելի է մեկուսացնել, ոչ մեկին ոչ իրավունք ունեք, ոչ կարելի է մեկուսացնել, որտեղ դուք չեք խելքը ազգի, խելքի հավաքական խելքը նաև իմնա ներառյալ, եւ դուք ինձ արմատախիլ անելով ազգի ուղեղի մի սեգմենտը արմատախիլ եք արել, ու կարծում եք, թե ձեր ուղեղներով հարցերը կլուծեք, լուծեցիք ինձ, ոնց որ այ եկաք ստեղ, և եթե դու անգամ կարաս պատմես, թե ոնց լացեցիր չեկիստի առաջ, կարաս քաջաբար պատմես, թե ոնց քո համակարգացուն մասնակցեցիր մեկուսացնելուն, հանուն ինչ-որ բաների, և այդ սխալը հիմա կուղղես, հակառակ դեպքում շանթ կներես յոլում դրոցի ամեն ինչ, ինչ դու խոսում ես, և ինձ ասում են շանթը բանտումա, տենց մի խոսա, հազար ներողություն շանթ, ես կես տարի բանտում էի, հիմա դուսը մեկել երեք հատ դատ քթիս առաջա, կարող էլի գնամ բանտել, հնարավորություն չունենամ, ինձ ասում են շանթի տղեն վտանգի տակ է, իմ երեխուն ինձ մի քանի անգամ գողացան,
ինձ սարսափի մեջ էին պահում ու քաղաքական պահանջներ էին դնում իմ առաջ։ Քու տղեն մասնակցեց իմ երեխի գողությունը կազմակերպողի երեսը լվանալու օպերացիայում, ասում են վտանգի տակ է, իսկ ես իմ երեխին դեֆակտո չեմ տեսնում, տարի տարի ու կես ինձ հեռու է ապրում։ Ես չգիտեմ էլի, իմ քաղաքական հետապնդումներն էլ են ավելի շուտ սկսել բանտերն էլ ու աքսորներն էլ քան քոնը և այլն, էս ինչի են քու կերպարը սենց կազմակերպված ոհմակով ուրցնում, ոնց որ Նիկոլինը, ոնց որ մյուսինը, ոնց որ մյուսինը։ Շան, դու պետք է հասկանաս, որ այս իմ YouTube-ով անգամ խոսալը բավարար է, որ ամբողջ հայությունը դա իմանա։ Ու ինչքան էլ քեզ կողքից մի 300 հոգի ասի մալադեց, մի 500 հոգի էլ Նիկոլական հրաման տան, որ նրանք ասեն մալադեց, ամբողջ ազգը մեկը հասկանում է ինչի ինչոցա։ Հետ արի առանցքիդ, խոսի ազնիվ և մասնակցի իմ Հայաստան վերադառնալուն, եղբայր, որտեղ բանտից այդ դեպքում կհանեմ ես քեզ, անկախականները կհանեն քեզ, անկախական թևը կգնա պարլամենտ և կգա իշխանության, և այդ է ճամփեն, Շանթ, ոչ թե ես բոզի տղա մուտիլով չիկների հետ ու ախպերների թիկունքում պայմանավորվածությամբ, մանավանդ որ մինչև մի պտի համոզված լնես էլի արդեն, որ քեզ քեցում են, պարզապես քեցում են ապեր։